Nach Kanjotin an Snelle, Krentrem Laikel, Jev Bajanur Tagervel, Meralekin. Վիճաբանությունը վերածվել է ծեծի, հնչել են կրակոցներ, նոր մանրամասներ նորատուստի Արայի որդու մասնակցության միջադեպից։ Հուլիսի 17-ին Սևան ԲԿ Փակբաժնետիական ընկերությունից ահազանգ է ստացվել այն մասին, որ հրազենային վնասվածքով ներքին արոնահոսությամբ իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել Գեղարքունիքի մարզի 37 և 56-ամյա, ինչպես նաև Կոտայքի մարզի 41-ամյա բնակիչները։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում հիշյալ անձանց հրազենային վնասվածք պատճառելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհին հարակից հյուրանոցային համալիրի բակից ձերբակալվել և ոստիկանության բաժին են տեղափոխվել Գեղարքունիքի մարզի 19-ամյա և Տավուշի մարզի 40-ամյա բնակիչները։ Այս մասին հայտնում է քնչական կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից, նշելով, որ դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Գեղարքունիքի մարզային քնչական վարչության Սևանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննության ընթացքում կատարված քնչական և վարույթային գործողությունների արդյունքում տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ 19-ամյա երիտասարդը և 40-ամյա տղամարդը մի խումբ անձանց հետ հանգստանալիս են եղել Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհին հարակից հյուրանոցային համալիրում, որտեղ վիճաբանության մեջ են մտել նշված վայր հաճախած Սևան քաղաքի 37-ամյա բնակիչ, Աբովյան քաղաքի 42-ամյա բնակիչ տղամարդկանց և Երևան քաղաքի 36-ամյա բնակիչ կնոջ հետ։ Վիճաբանությունը վերածվել է ծեծ կրտուքի, որի ընթացքում հնչել են անկանոն կրակոցներ, ինչի հետևանքով Սևանի 37-ամյա, Աբովյանի 41-ամյա բնակիչները, ինչպես նաև նշված հյուրանոցային համալիր անվտանգության 56-ամյա աշխատակիցը ստացել են հրազենային մարմնական վնասվածքներ։ Հուլիսի 18-ին ժամը 6:40-ի սահմաներում Սևան ԲԿ-ից հայտնել են, որ Գեղարքունիքի մարզի 37-ամյա բնակիչը, որով այնի շրջանում ստացած հրազենային վնասվածներից գիտակցության չգալով մահացել է։ Վարույթն իրականացնող մարմինը որոշում է կայացրել Գեղարքունիքի մարզի 19-ամյա և Տավուշի մարզի 40-ամյա բնակիչներին ձերբակալելու մասին։ Քրեական վարույթի շրջանակներում կատարված դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել և արգրավվել են պարկուճներ, դեֆորմացված գնդակի նման դետալներ, արնանման հետքեր, հայտնաբերվել և արգրավել են նաև երկու ատրճանակներ՝ փամփուշտատուփ և փամփուշտներ, արգրավել են զննության են ենթարկվել նաև հիշյալ դեպքի տեսանկարահանող սարքը։ Վարույթի շրջանակներում նշանակվել է դատաբժշկական, դիակի դատաբժշկական, դատաձգաբանական և դատաքիմիական փորձաքննություններ։ Ոստիկանության համապատասխան ստորաբաժանմանը տրվել է քրեական վարույթի համար էական նշանակության հանգամանքները պարզելու, ինչպես նաև տեղի ունեցած դեպքին մասնակից բոլոր անձանց հայտնաբերելու և քննությանը ներկայացնելու վերաբերյալ հանձնարարություն։ Նախաքննությունը շարունակվում է, ասված է հաղորդագրության մեջ։ Ավելի վաղ հայտնել էինք, որ մահացածը Աֆիյան Սևանում եղել է հայտնի ատամնաբույժ, ոստիկանները կարողացել են մասնակիցներից մի քանիսին տաք հետքերով վնասազերծել, որոնցից մեկը քրեական պատմություններով հայտնի նորատուստի Արա Բանդուրյանի տղան է, Լևոն Բանդուրյանը։